Հիշում եք, մի ամիս առաջ ճեպազրույցի ժամանակ եւ ընդհանրապես միշտ հարցնում ենք գերիների հետ կապված ինչ գործընթաց է, ու մենք միշտ պատասխանում ենք, որ այդ գործընթացը չի երևում, բայց դա անընդհատ իրականացվում է, այս գործընթացի հետևանքներն է։ Այնքան ժամանակ, ինչքան որ մենք այնքան հաճախ, ինչքան որ մենք հանդիպում եւ խոսում ենք դրա մասին, մենք երևի թե որևիցե թեմայի մասին չենք խոսում, ինչպես նաեւ ոչ միայն գերիների մասին է խոսքը գնում, նաեւ մենք հաճախ խոսում ենք, նաեւ միշտ մշտապես խոսում ենք նաեւ անհայտ կորածների հետ կապված, եւ այդ process-ը ավարտվելու է այն ժամանակ, երբ որ որևիցե մեկի մոտ որևիցե հարց չի մնա եւ որևիցե մեկը այլևս այնտեղ մեր հայրենակիցներից չի մնա եւ որևիցե մի տարբերություն մեր համար չկա, բոլորը պետք է վերադառնան եւ դա ժամանակի հարց է, ես վստահ եմ։ Պարոն Սիմոնյան, նույն գերիների վերադառնալու այդ տեղեկատվությանը զուգահեռ տեղեկատվություն տարածվեց նաև, որ սիրիացի երկու վարձկաններ են փոխանցվել։ Երեկ Նիկոլ Փաշինյանը Սիրիային, Թուրքիայի միջոցով։ Երեկ Նիկոլ Փաշինյանը դա մեկնաբանեց որպես Սիրիայի նկատմամբ բարեկամական որոշում։ Ինչու հենց հիմա։ Ինչ նշանակում ինչու ինձ հիմա, իսկ ինչի եւ ոչ մի տարի առաջ կամ մի տարի հետո, հա։ Համընկել է, ի դեպ ասեմ, որ շատ երկար պրոցես ա եղել այդ փոխանցումը, շատ վաղուց սկսված պրոցես ա եղել եւ սիրիական կողմի հետ այդ աշխատանքը շատ դժվարությամբ իրականացրել ենք, այսինքն ինչի չփոխել։ Դա բարի կամքի դրսևորում էր, ինչպես վարչապետը ասաց, Սիրիայի պետության նկատմամբ։ Եվ փոխկապակցված չեն, ինչպես պնդեց Փաշինյանը, այդ պնդումներից հետո էլ Ասենք հիմա էլի լրատվությունից ենք էլի խոսում, էլի նորից վերադառնանք։ Հիմա ինչ եք ենթադրում, պետք է ասեմ, չէ, Փաշինյանը սխալ էր պնդել դա, այսինքն ուզում հասկանամ հարցը տալուց առաջ, որ տալիս եք, ինչ եք ակնկալում լսեք։ Ինչ տա, հələ եկեք երեք տարբերակ քննարկենք։ Ա, Փաշինյանը սխալ էր, ես ճիշտ, Բ, ես չեմ պատասխան, ինչ եք ենթադրում։ Իհարկե, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ասել է եւ ընդհանրապես գերիների հետ կապված զբաղվում է եւ աշխատանքներ է իրականացնում Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր համապատասխան գերատեսչություններով, ոչ պատգամավորները, ոչ ազգային ժողովի նախագահը, ոչ որևիցե այլ մարմին կամ անձնավորություն դրանով չի զբաղվում։ Զբաղվում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, կառավարության ղեկավարի գլխավորությամբ։ Եվ վերադառնալ։